Բարի օր, սիրելի բարեկամներ։ Բարև ձեզ։ Այսօր մի քիչ շուշ ենք դուրս գալիս, հա, Սվետլանա։ Գնում ենք, այստեղ մի հատ արաբ կա, իր խանութը, արաբական խանութ, բանջարեղեն բան ենք ուզում առնենք, վաղը հյուրեր ունենք, ուզում ենք նայենք ինչ կա հարմար այդպես բանջարեղենի բանի, հա, տեսենք ինչ կա հարմար էլի, որովհետև այս ստանդարտ բանը սուպերմարկետների բանջարեղենը արդեն միշտ նույնն է, արդեն ոնց որ ձանձրալի լինի։ Համնել են չի։ Համնել են չի, ուշադրություններ անդադ երթևեկության աճի ձախ ենք նայում։ Գնանք տեսենք ինչ կա։ Լավ կանաչի եմ ուզում, բայց նայեմ էլի տեսեմ մաղադառնոց համեմել եմ ուզում, բայց լավ կլներ որ ուրիշ կանաչիներ էլ լինեն, գնանք նայենք սրանց մոտ ինչ կա։ Ահագին լավ եղանակ է արևոտ, բայց այնպես չի որ ասեմ շոկա չէ։ Ահագին շատ մեքենաբան կա։ Կիրակի օրը, բայց շատ մեքենաներ կան, լավ եղանակ է, երևի դուրս են եկել հանգստանալու, զվարճանալու, ով գիտի ուր են գնում, այսօր ծով շատ կգնան։ Այս ինձ սիրուն ծառողի է այստեղ, հրաշք։ Գետի կողքին։ Հա, գետն էլ, այն կողմից էլ գետն է։ Ձախապին էլ գտնվում է Ալստի շաքարի գործարանը։ Ահա։ Ամեն առավոտ ժողովուրդ ջան, տեսնում եմ, որ այս աշխատանքային օրերին իհարկե այս գործարան են մտնում Եվրոմիության տարբեր երկրներից ավտոմեքենաներ։ Շատ մեծ շաքարի արտադրության գործարանը երևի համ Բելգիային ասպասարկում, համ էլ հարևան երկրների հնարավորության դեպքում։ Ում կնեն ներկրեմ Եվրոպայության տարբեր երկրներից խոշոր ցիստերներով կիսաֆաբրիկատներ երևի շաքարի արտադրության համար ճիշտ ասած ես չգիտեմ թե շաքարը ստանում են շաքարի ճակնդեղից թե եղեգից խոստանում եմ այդ կպարզեմ ճիշտ եմ ձեզ տեղեկացնելու համար շատ մեծ գործարան է բայց որ ասես մեծ թվով աշխատողներ ունի այդքան էլ չունի հիմնականում ավտոմատացված, շատ ավտոմատացված ժամանակակից սարքավորումներով գործարանը։ Ստեղից աչ ենք գնում, Ստեղից գնում ենք աչ։ Խաչմերուկ ենք մոտեցել, դրա համար անջատեցի հեռախոսը ժողովուրդ ջան, չտարվենք հեռախոսով ու ուշադրություն չդարձնենք երթևեկությանը, հա։ Կարճ ասած, մեծ գործարանն է, այսքան մեզանից մի 500 մետրի վրա է գտնվում։ Հիմա ուր ենք գնում, շուտ ուղիղ թե աչ։ Աչով։ Մի հասնեմ եք քաղաքն էլ ցույց տամ, ժողովուրդ ջան, մեր քաղաքում ենք։ Էլի աչ։ Այս խանութն Ահագին մեծ խանութ էր, արաբներ էին աշխատում։ Բանջարեղեն բան կար, ահագին մեծ ընտրություն էր այստեղ համատած են մեր խանութների հետ, որ մենք ենք գնում։ Ահագին բաներ վերցրինք, տանը ցույց կտամ ինչ եմ վերցրել, գնել էլ ոչինչ, ահագին հարմար էին։ Ուղղակի մի քիչ այս խանութները ոնց որ այսպես փնթի վիճակ լինի, էլի դրա համար մարդ չի այդպես ուզում մտնի։ Բայց շատ են, եկնել մարդ կար, օրը կիրակի է, բայց շատ մարդ կար։ Մոռացա ես էլ որ պետքա մսի խանութ էլ մտնենք, կողքը մսի խանութ կա։ Գնանք մի հատ էլ տեսենք այնտեղ ինչ կա։ Նոր գնանք տուն։ Մոռացել էի արդեն ինձնից այսպես գող գնում էի նստեի մեքենան։ Ահագին մեծ քաղաք է մեր քաղաքը, 64-65 հազար բնակչությամբ, թաղամասեր փողոցներ կան, որ ընդհանրապես չենք էլ եղել։ Ոնց որ Բելգիայի բոլոր մնացած քաղաքներն ու գյուղերը ամեն ինչ նույնն է, միատեսակ, համաչափ զարգացած։ Ինձ շատ դուր է գալիս, որ ծառեր կան ամեն տեղ, բնությունը շատ է։
գալու եմ ստե։ Այս կողմեր մարշրուտն ասում է լավ զբոսանքի տեղեր կան։ Ես չեմ եղել, ինքը եղել է։ Լողավազանը կողքը արտակարգ տավաստները։ Այստեղ ավտոներն ինքը սաղ բերգե կամ հանգստանում են, լողավազան լողում են, լողալ են սովորում։ Կարելի է մի անգամ կան։ Այս մսի խանութը ահագին թանկ են խանութում գները, լավ բարձր էր մսեղենի գինը, տավարի միսը շատ թանկ է։ Ամենաէժանը ոնց որ հավի միսն է։ Հավի թևերը կիլոն ամենաէժան տեսակը, այն որ ծայրերը կտրած չի 4 եվրո էր, այն որ կտրած է մի քիչ ավել գինը, բայց տավարի միսն է հատկապես շատ թանկ։ Մի քիչ ոսկրոտ միսը 9 եվրոյից էժան չի։ Իսկ ֆիլեն տավարի 20 եվրո կիլոն։ Կարելի է առնել պաստուրմա, ընդհանրապես չեմ պատրաստել կյանքում, կարելի է առնել, ոնց որ հավեսս կա, որ պատրաստեմ, ես չեմ սիրում պաստուրմա, շուտն է սիրում, բայց ուղղակի զուտ անելու, սովորելու համար։ Տեսնեմ չաման որտեղից, ավելի շուտ չամանը թարգմանում եմ կոնեին, բայց այս սուպերմարկետներից ունեմ առած կոնեին, բայց ընդհանրապես չամանի հոտ չունի։ Կարող է այս արաբական խանութների բաների չաման կոնեինը լավ հոտ ունենա, չեմ իմանում, բայց սուպերմարկետներինը բանի պետք չի։ Կարելի է չաման առնել, փորձել։ Չէի հիշում, Հայաստանից կբերեի հետս։ Շատ սիրուն է։ Մեր ծառը լավ չի բացվել։ Մեր դրա։ Ժողովուրդ ջան, առևտուրն արեցին, տուն եկանք, մազերից հավաքեմ, որ չխանգարում, նեղվում եմ արդեն բաց թողած մազերից, տեսնենք ոնց կհարմարացնեմ, գնանք կտրենք, մի հատ սուրճ խմեմ, չեմ խմել սուրճ։ Իրիկունը գործից տուն եկա ժամը 7:10 էր այդպես, ոնց էի ուզում սուրճ խմեի, բայց չխմեցի, ասի, որ խմեմ, արդեն կսկսեմ մտածել, որ դե չնայած այդպես է, չի, ոնց որ քունը փախնի մարդու։ Ես էլ 10-ից հետո քնում եմ, մտածեցի, որ ավելի լավ է դիմանամ վաղը կխմեմ։ Առավոտ մի հատ խմել եմ, հիմա երկրորդ սուրճ եմ խմում, էլի եք տեսել ոնց եմ սարքում ես։ Այսպես լցնեմ սուրճս խմեմ ու առևտուրը դատարկեմ։ Մենք պայուսակ չենք վերցրել, իրանց այս տոպրակների մեջ են, պետք է դատարկվի։ Առևտուրը միասին դատարկենք, ժողովուրդ ջան, նոր ես անցնեմ իմ մնացած գործերին։ Այս խաշած սիսերներից վերցրի, պատրաստի էլի, մի անգամից արագ լինում ասրանք, 3 հատ սրանից եմ վերցրել, գներն էլ ասեմ կարող է հետաքրքիր լինի, մատչել էր շատ, 80 ցենտ արժեր։ Այս տոպրակներն էլ ավելորդ աղբ, բայց սրանցով մեքենայի մեջ պայուսակները կային, բայց չվերցրինք հետներս, այս տոպրակներով առանք վերեցինք, մի հատ սեղ վերցրինք, արժեր 2.30։ Մի հատ էլ ձմերուկ ենք վերցրել, վաղը հյուրեր ունեինք, ասենք ձմերուկը հյուրասիրենք, սեղ ու ձմերուկ, իհարկե խորոված պետք է անենք, բայց այսպես մրգերից այս ավելի հետաքրքիր կլինի, ծանր է, չեմ ուզում վերցնեմ, արժեր կիլոն 2.50 ձմերուկի, հիմա շատ թանկ է իհարկե 2.50 կիլոն, 15 եվրո կազմեց ոնց որ, հա 15 եվրո, կծու տղտեղ, տանը մի քանի հատ ունեինք, թթվի մեջ էլ եմ գցել, թթուն էլ եմ հասցրել դնեմ, ցույց տամ, ես այն սիրուն թթու եմ ստացել, սամիտ էլ կավելացնեմ, սամիտ չկար, որ լցնեի, այդ խանութից գնել եմ։ Էսա թթուս, սամիտը դեռ չեմ ավելացրել, չեմ հասցրել, ամեն ինչ արած է, մենակ մնում է սամիտ դնեմ, կանաչ սամիտ է դե կդնեմ։
այստեղ էլ հիշում եք չէ իմ ծլոցները նորես վիճակին են հասել հաջորդ տարվա համար հիմա արդեն օրացույցից մեջ նշել եմ որ հիշեմ մի 3 շաբաթ առաջ ցանեմ զելվոսպը Կծու պղպեղ սրա գինը չգիտեմ, Աշոտը լցրեց, ես գինը չեմ նայել, ստոպրակները ոնց բերել են, այդպես պետք է թափեմ։ Մի հատ սպանախ եմ վերցրել, մեծ են այս կապերը, այդ արաբի մոտ մեծ էին կապերը։ Հետո սրանք ոնց որ ավելի համով լինեն, քան այդ սուպերմարկետների են բեյբի սպանախները։ Ինձ այդպես է թվում։ Կանաչիներից վերցրել եմ սամիտ, մաղադանոց, կանաչ սոխ ու այսպեսի մեծ սիրուն համեմ։ Ուրեմն այստեղ լոլիկ ենք վերցրել խորովելու համար, պետք է սմբուկել վերցնեինք, բայց շատ խոշոր էին, շատ հաստ, մեծ, դա խորովել չէր լինի, դրա համար թողեցինք, դա էլ առավոտ Աշոտը կգնա ուրիշ խանութից, լոլիկներ, գները չգիտեմ, ընդհանուր կասեմ, այս կարմիր պղպեղի ես նայեցի գինը 2 եվրո արժեր կիլոն, ընդամենը 3 հատ վերցրել եմ, որովհետև նախ խոշոր են շատ, ու տաննել ունեի, բայց դե կարմիրը ամենալավն է այս պղպեղներից, որովհետև ես արդեն հասած է, բայց ես սիրում եմ կանաչն էլ, որ այդպես ճաշերի բաների մեջ եմ սիրում, ուտելու համար այս կարմիրը շատ լավ է։ Մի հատ փոքր կաղամ, կարող ավելացնեմ թթվի մեջ, թթուն ամանը հիմա ոնց որ մի քիչ փոքր դա օրը պետք է տեղափոխեմ մի քիչ ավելի մեծ ամանի մեջ, փոքր կաղամ եմ վերցրել։ Սա էլ կլվանամ ավելացնեմ։ Այս բարակ վարունգներ կա, սրանցից վերցրի, սրա գինն էլ, քանի որ ես եմ վերցրել գինը գիտեմ, 3 հատը իրար հետ 2 եվրո արժեր։ Հիմա արդեն այս եղանակներն էլ այսպես տաքանում է, վարունգը շատ լավ է, շատ օգտակար է, ես իդեմ վարունգը առանց աղի եմ ուտում։ Մի հատ մարոլ եմ վերցրել, ոնց որ մեր հայկական մարոլի նման է սա։ Ինչ եմ էլ վերցրել, մի հատ ծիրանի լավաշ, արժեր 2 եվրո, ես առաջին անգամ եմ գնում, փորձենք տեսնենք ոնց է, սպասեք, ես հիմա մի հատ փորձեմ, որ ձեզ էլ ասեմ, հա, այսպես է, սպասեք, մկրատ պետք չի, տեսնենք մեր հայկականին կհասնի, իհարկե չի հասնի, մեր հայկական թեթու լավաշները շատ լավն են, այդ անգամ որ գնացինք հայկական խանութ, ես հատկապես ուզում էի լավաշները, թթու սալորով բանով սակած, բայց չկա։ Հիմա տեսնենք սրանց իրանի լավաշը ինչ հանի է։ Չեմ կարծում, որ իրանց երկրից բերեն արաբական տառերով էլ գրած է, չգիտեմ, չեմ կարա իմանամ մեջը շաքար կա, թե չէ։ Երևի չկա էի, որովհետև այդպես շատ քաղցր չի ու ծիրանի համը լավ գալիս է։ Վարկը չի, բայց մերի նման չի։ Մեր հայկականը շատ լավն է, ոնց որ մի ձևի, չգիտեմ թե այս բանի ցելոֆանի հոտն է, թե մի ձևի բենզինի հոտ է գալիս, թե ինձ է թվում։ Այդպես վատը չի, բայց որ համատեմ մեր հայկականի հետ, ես սիրում եմ, որ թթվաշ էլի լինում, որ սալորը հետն է լինում խառնած։ Այս ամեն ինչին բանջարեղենը, ոնց որ 2 խանութ մտանք էլի, բանջարեղեն մի մասը մի խանութից գնեցինք 27 եվրո վճարեցինք, մենակ այս ծիրանի լավաշը ու ձմերուկն էլ կողքի խանութից վերցրինք, դա էլ 18 եվրո վճարեցինք։ Այստեղ կողքը մսի խանութ կար, մտել ենք մսի խանութ, Աշոտը վերցրել է, չեք կուշակի, թե ինչ է վերցրել իր համար սիրում է, ինքը ընդհանրապես խաշի մեծ բան է, երկրպագու է, խաշ դնում է հաճախակի,
ամբողջական խաշի բան չի վերցրել մատերիալ, բայց վերցրել ամենակ քորը, նայեք, սպիտակ, մաքուր, հավես տարավ, ասեց հավես գալիս է, խաշեմուտ են, խաշ կերաշուտ չա, ես չեմ սիրում, այս սա վերցրել, Այստեղ ուրեմն տավարի միսը դե ասեցի, չէ, ճանապարհն էլ ասեցի, շատ թանկ է, այս ամենաէժան տավարի միսն ենք մենք վերցրել, որ արժեր 9-10 եվրո։ Լավ միս է, բայց ամեն դեպքում երևի կամերան իջացնեմ, որ ձեզ ցույց տամ, ժողովուրդ ջան։ Այսպես։ Ահա։ Այս միսն ենք վերցրել ամենաէժանն էր։ Սրա կիլոն 10 եվրո, այս կկտրատեմ, մի անգամից պատրաստի դրնեմ սարսախցիկ, որ պետք գալուց իմանամ։ Մի անգամից որ պետք գալուց պատրաստի վերցնեմ։ Ու վերցրել ենք, շատ բան չենք վերցրել մի սեղանից, որտեղ տեղի չկա սարսախցիկը լիքնա։ Ու հավիթև, սովորական հավիթև էր, մենք վերցրինք, որ այս ծայրերը կտրած չլինի, որովհետև մենակ 50 ցենտի տարբերություն տալիս էր այս ծայրերը կտրած թե չէ։ Ես էլ կարամ ծայրերը կտրեմ չարժի դրա համար։ Սրան էլ վճարել ենք 39 եվրո 87 ցենտ։ Այս 3 տիպի մսերին, այս փորը, այս տավարի միսն ու հավիթևը, 2 կիլո հավիթև է այստեղ։ Բարև ձեզ իմ սիրելի բաժանորդներ, իմ հարազատ, թանկագին մարդիկ։ Հուսով եմ բոլորդ լավ եք։ Հիմա ժամը 11-ն է, օրը երկուշաբթի գնում եմ մասաժ եմ գնում կինեզիստի մոտ։ Ամիս ու կես սպասել եմ այս հանդիպմանը, որ ազատ տեղ ունենա, այսօր առաջ սեանսն է։ Բժիշկը 6 սեանս է նշանակել, ասեց գնատես, եթե գող կլնես, կզանգես կավելացնեմ։ Տարեկան 18 սեանս կարան կանենք, 18 անգամ կարան գնանք մասաժի, դե այստեղ շատ այդ ողնաշարի բանի պարանոցի խնդիրները շատ է, մենակ այստեղ չէ, բայց ամեն դեպքում այստեղ ոնց որ շատ է, էլի 50% ավել մարդիկ, ավելի շատ, անգամ մինչև 80% ողնաշարի տարբեր տեսակի խնդիրներ ունեն։ Ինչև է, տարվա մեջ 18 անգամ կարան գնանք մասաժի, հիմա ես անցյալ տարի էլ չեմ գնացել, բայց ունեմ էլի դրա կարիքը, որովհետև այս գործի հետ կապված բան, հետո այս ստրեսների անդադ այդ պարանոցի, ուսերի հատվածը, ինչքան էլ մարզվում եմ, մեկա ոնց որ կոշտանամ ի ձևի։ Հիմա որոշեցի այս տարվանը սկսեմ, բայց ես թվում է 6 սեանսը հաստատ քիչ կլինի, կավելացնեմ։ Այդպես ժողովուրդ ջան, լավ, շատ լավ տաք եղանակ է։ Պետք է գնամ գամ, որ հյուրեր ունենք։ Ամեն ինչ պատրաստել եմ, ուղղակի էլի գործեր ունեմ, առավոտից արթնացել եմ ու ադմինիստրատիվ գործերով էի։ Պետք է զանգեի տարբեր տեղեր։ Տեղեր կա զանգում ես, ժամերով պետք է սպասես, ոչ են ասենք զանգը թողնես ընթացքի մեջ, ուրիշ գործով զբաղվես, միկրոֆոնը միացրած, ոչ են նստես սպասես, ինչև է պետք է զանգեի, անցյալ դեկտեմբերին 283 եվրո հարկ էի վճարել, ես հիշում էի, որ այդ անշարժ գույքի բանն է, էլի հարկն է, տան կադաստրալ հարկը, բայց նորից բան էին ուղարկել, որ 281 եվրո պետք է վճարեմ, հետն էլ հիշեցում որպես, այդպես էին ուղարկել, ասի զանգեմ տեսնեմ ինչ է այս, այդ հարկային տեսություն, որ պետք է զանգեի, մի կերպ կապվելուց հետո, ինքան հեշտ չի էլի, որ նախ ավտոմատը պատասխանում է, ճշտում է, ինչ է, ինչի, ինչ հարցով է զանգում, որ իմանան, որ բաժին միացնեն, ինչև է, աշխատողը պատասխանեց, ասում եմ, անցյալ տարի մուծել եմ դեկտեմբերին, հիմա նորից ուղարկել եք, ինձ անհասկանալի է, էլի ես երկրորդ բանը ինչի համար է հիշեցումը կամ ինչի է հիշեցում, եթե մենք առաջին անգամ ենք էս ստանում, նայեց այնտեղ ասեց, մենք ձեզ ասում
բանով ենք ուղարկել, ոնց որ on-line ենք ուղարկել, բայց մենք էլ չենք կարդացել փաստորեն, մեր դոսիեի մեջ պետքա լիներ այդ, չենք կարդացել, դրա համար սրանք արդեն թղթային տարբերակով հիշեցում են ուղարկել։ Ես որ ասեցի անցյալ դեկտեմբերին մուծել եմ, նայեց, ասում է, հա, այդ ասում է երթևեկության դուք բաննա, հարկն եք մուծել, իսկ ես ասում է անշարժ գույքիտնա։ Ասի եղավ, անմիջապես պետքա վճարվեր, այդպես էր էլի բան արած, որ անմիջապես պետքա վճարվել, վճարեցի, արագ եմ քայլում, մի 10 րոպե ունեմ չնայած, չեմ էլ ուզում գնամ այնտեղ նստեմ սպասեմ, այնպես չի որ շատ գոհ եմ ես մասաժիստից, բայց ոնց որ այնքան էլ հեշտ չի գտնելը լավ մասաժիստ այս քաղաքում, նախկին մեր քաղաքում շատ հոյակապ մասաժիստ ունեի, այստեղ այս կինը այդքան տուրիստ չի գալիս, ավելի շատ մի 10 րոպե երևի մասաժ անում, 10 րոպե էլ այդ բաներն ամ ասում, ինչ այդ ֆիզիոթերապևտիկ, որ տակասու այս ցածր բաները լարումով ես ոնց որ հոսանքի նման, մի 10 րոպե էլ այդ ամ ասում ու վերջ, իսկ նախորդ քաղաքում են կինը, կարգ էր, երև մի 25 րոպե մենակ մասաժ էր անում, եթե կարիք էր լինում, այդ բանկաներ էլ էր դնում, շատ գոհ էի նրանից, ուղղակի հեռու է, չեմ կարա գնամ 20 կիլոմետր, արդեն ստրես կլինի գնալ գալիս մասաժից հետո, մասաժի համար հանգիստ է պետք, ամեն ինչը ստրեսի արդյունքն է էլ այսպես, շատ ժամանակ չենք էլ զգում որ ստրես է, ես որ ասում ախր ես չունեմ ստրես, ինձ ասում են դու ոնց ես պատկերացնում ստրեսը, որ այսպես չգիտեմ ինչ պետք է լինի քո հետ, հենց այդ ստրեսը էլի արդեն քո ես կյանքը, աշխատանքը, ամեն ինչը ստրես է էլի, ինչև է, մարդիկ այնպես տարօրինակ են նայում, որ այսպես խոսալով գնում եմ, ոստիկանության մոտով եմ ասնում, մոտոյով, ոստիկանն անցավ, մոտոյով, հեծանիվով, իհարկե մեքենաներով են, բայց այստեղ շատ ընդունված է էլի հեծանիվով թաղայինները օրինակ, որ ինչ-որ գործով գալիս են, հեծանիվով են գալիս, եղել է մի անգամ մեր տուն եկել են, բանի համար, որ ստուգ են էլի, այդ հասցեում ապրում ենք, թե չէ, հեծանիվով մի հատ լավ էլ տարիքով ոստիկաններ, այդպես Ժորժ ջան, ոնց ասեցի անուշ եղանակա, այնքան անելու բան ունեմ այսօր, դե եթե հյուրերի գալը չլներ, ամեն ինչ երևի այդպես կհասցնեի, կարծում եմ հյուրերը այդքան երկար էլ չեն մնա, կարող է մի 3 ժամ մնան, հաճելի է, շատ լավ մարդիկ են, ուրախ եմ որ գալու են, ուղղակի կուզեի որ կիրակի լիներ, բայց կիրակի իրանց հարմար չէր, դրա համար այսօր են գալիս, բժիշկը համ գրել է մասաժ, համ էլ վարժություններ, այս կնոջ մոտ մի անգամ էլ եմ եղել 2 տարի առաջ, էլի վարժություններ ասում էր, ցույց էր տալիս ինչ անեմ, անում էի, լավ է, լավ վարժություններ են, այնպես չի որ լավ չէր կամ բան, բայց մեկա դե պետքա կոմպլեքս լինի էլի ամեն ինչ, համ վարժությունները, համ մասաժը, սա բուժական մասաժ է, էլի ոչ թե ռելաքսի, բայց դե մեկա էլի ռելաքսել է, էլի շատ լավ մկանները թուլացնում է, իդեպ հարցրել էիք ինչ վիտամին D եմ խմում ու ինչպես եմ խմում, վիտամին D-ս փողոցանցանոր եմ շարունակում, վիտամին D-ս բժիշկներ նշանակել, վերջացել արդեն մի ամիս ավել չունեմ, դե որ ասեց ամառը կարած չխմես դրա համար էլի, նորը չեմ առել, չեմ էլ հիշում հիմա որ այդպես ասեմ, ուղղակի վիտամին D էր, բայց ես գիտեմ որ ասում են իմ բաժանորդներից էլ են գրում, որ վիտամին D-ն ճիշտ է համակցել ոնց որ ուրիշ վիտամինների հետ, այնպես որ չգիտեմ, հաջորդ անգամ որ վիտամին D գնեմ, դեղատանը անպայման ես կհարցնեմ ինչ վիտամինի հետ պետք է խմեմ, որ օգնի, որ օրգանիզմը յուրացնի, թե չէ, եթե պետք է խմենք ու չյուրացնել իմաստը ո՞րն է խմելու։ Եկա հասա Ժողովուրդ ջան, այսքան ժամանակ որ ձեր հետ խոսում եմ, եկա հասա 12 րոպեի ճանապարհ է, դիտավորյալով եմ ոտքով եկել որ քայլեմ, մտնեմ դուրս կամ կմիանամ։
Ինեսիստի տունն է։ Առաջին հարկում իրանք են ապրում, երկրորդ հարկում, հիմա բարձրանում ենք երկրորդ հարկ։ Երկրորդ հարկում իր այդ աշխատասենյակն է, սենյակները, երկու սենյակը այս հարկում։ Այս մի դուրն էլ իրանց էլի պրիվե ա գրած, իրանց սուքարանն ա ոնց որ տեսել են, որ մտել են այնտեղ։ Իսկ վերևն էլ երրորդ հարկը էլի իրանց տունն է։ Այստեղ ընդունված է այդպես էլի, որպեսզի ավելորդ վարձ չտան, իրանց տան մի հատվածը սարքում են իրանց համար աշխատատեղ։ Վարսավիրներն են այդպես անում, այս կինեզիստները, ներսում մարդ կա։ Մի 3 րոպե ունեմ սպասեմ, մինչև դուրս գա ու ինձ կընդունի։ Վերջացրի դուրս եկա ժողովուրդ ջան։ Մասաժ շատ լավ է անում։ Ուղղակի կարճ է, էլի 10 րոպե մասաժ, հետո մի 10 րոպե սարքերը միացրեց տաքացնող։ Ինչևէ, վարժություններ ցույց տվեց, այդ վարժությունները ես ձեզ էլ ցույց կտամ, որ եթե դուք էլ ունեք այդ պարանոցի բանի խնդիր, այդ ուսերի շրջանի դուք էլ կանեք, հեշտ վարժություններ են, տալը նստած տեղն էլ անել։ Այսօր 3 հատ վարժություն տվեց, ասես դրանք արա, հետո մյուս գալուց էլի կտամ։ Մի անգամից բոլոր հանդիպումները արեցի, առայժմ 6 հատ ունեմ, մի հատ արեցի, 5 հատն էլ մի անգամից նշանակեցի, որ իմանամ էլի, որ հետո բան չլինի, տեղը զբաղված չլինի, թե չէ տեղը զբաղված ալնում պետք է երկար սպասեմ, էդ էլ իմաստ չունի, մասաժ որ գալիս ենք, ինքն էլ ասում, գոնե շաբաթը 2 անգամը լավ է, էլի։ Ինչևէ, դա արեցի, հիմա տուն եմ գնում, լվացնում են մարդը, այսօր կանաչ աղբը տանելու օրն էր, մարդկա չի էլ լվացնում, այդպես դնում են, այնքան կեղտոտ այդպես դնում են դուրս, դե բանա այդ բնական, այդ մնացորդներ ուտելիքի բանի լսնում են, այս ամառվա շոքին պատկերացրեք այդպես դուրս են դնում, որդեր են հավաքվում բան, մարդկա լվացնում, մենք չունենք դրանից, ունեինք, ես փոքրն էի պատվիրել, որ անվճար են իհարկե բերում էլի, փոքրն էի պատվիրել, որ մեջը տոպրակ դնեի, բայց տոպրակ էի դնում են լուծվող տոպրակներ կան, ակցիոնում էլ են վաճառում, որ աղբի հետ կարելի է թափել։ Դրանցից էի դնում մեջը, հետո էլ մի լավ լվանում էի, բանի, ամանի հեղուկ, այդ տարբեր ժավել մավել լսնում լվանում էի։ Բայց հետո ասեց, այդ կանաչ չենք ուզում, որովհետև ասեք եք տարեք, հիմա համ կանաչը բնականը, համ են խառ աղբը իրար հետ լսնում ենք սև ամանի մեջ, խառ աղբի կինը նույնն է, էլ ժամանակ չկա այդքան ամանների վրա ծախսելու աղբը ջոկելու համար։ Դրա համար ասի եկեք տարեք դա։ Այդպես ժողովուրդ ջան, որ պարկած տեղից վեր ես կենում մասաժից հետո գլխապտույտ է չէ լինում, այսօրի մոտ էլ եղավ, ասեց հանգիստ նստի, մինչև կարգավորվես, լավ զգաս, նոր վարժությունները ցույց կտամ, մի քանի հատ էլ իրար հետ արեցինք, մասաժները մի հատը, միջ տարբեր է գները, էլի 28 եվրոյից սկսվում է, մինչև, չգիտեմ, 40 քանիս էր, թե ինչ, այնտեղ կախված է երևի, թե ինչ անում, ինչ ախտորոշում է, հիմա իմը, անցյալ անգամ, որ վճարեցի, 12 սեանսի համար, այսինքն մի սեանսի համար 30 եվրո էի վճարել, բայց իմ ապահովագրությունը 90%-ը հետ տվեց, ինձ շատ քիչ բան մնաց վճարելու, հիմա ես էլ, տարին 18 հատ, տարվա մեջ 18 հատ, ապահովագրությունը այդպես ոնց որ համարյա ամբողջությամբ վճարում է, այս կինն էլ ասում է, բայց զարմանալի ասում է, ինչի է 6 հատ նշանակել, ինչի է ասում է 6 հատ նշանակել, երևի որ ասում է բան անես էլի, նորից գնաս, նորից նշանակի, իրա փողի համար է արել, ասի չէ, չեմ գնա, երբ որ գրում էր այդ բանը, ռեցեպտ չէ, ինչ է, չգիտեմ, որ շրիֆտը, ասի երբ որ գրում էր բժշկի այդ թուղթը, որ գամ ձեր մոտ ուղեգիրը, հա, ուղեգիրը, ասեց 6 հատ եմ գրում, եթե տեսնես լավ կինեզիստա, կզանգես կավելացնեմ, բայց հոսրան այդպես չէի ասելու, բժիշկս այսպես է ասել, դրա համար ասի, ոչինչ, նախնական է գրել, կզանգեմ կավելացնի, այդպես վճարում եմ, անցյալ անգամ 360 եվրո վճարեցի,
Իսկ իմ վրա մնաց ոնց որ 40 եվրո, մնացածը ապահովագրությունս վճարեց։ Նայենք փողոցը անցնենք, քանի որ անցյալ տեսանյութի տակ դիմակների հետ կապված Ռիտան կարծեմ հարցրել էր բանը ցույց չեմ տվել դիմակը Ռիտա ջանից չիմացա որ դիմակն է իր հարցրել դեմքի դիմակ է իր հարցրել բայց ես չիմացա որ մեկը այն որ ակցիոնից մեր խանութից գնել էի դրանք բոլորը մի անգամվա էին դրանք դրել եմ էլ չկան ոչ մեկը երևի դրանց հետ է իր չգիտեմ մի հատ խնդրում եմ նորից գրի որ դիմակն է իր հարցնում որովհետև եթե այդ միանվագներն են դրանք չկան, այնպես ուրիշ դիմակ, ես չիմացա ինչի մասն էր խոսքը, խնդրում եմ նորից գրի, տեսնեմ ինչ էր։ Հետո ինձ հարցրել եք, ես տեղ խոստացել էի, որ պետքա պատասխանեմ հարցերին, այդպես էլ չկարողացա, որ առանց այդ տեսանյութ պատրաստեմ, այնտեղ հարց կար, կարծեմ Մոսկվայից էի գրել, որ եթե ասենք Մոսկվայից այստեղ կան Ռուսաստանից, այստեղ ընդունելը ու մեկ սենյականոց բնակարանի գինն էիք հարցրել, հիմա այստեղ փողոցն անցնեմ ու շարունակեմ։ Տեսնում եք արևա, բայց մեկը ես չեմ կարողանում արևի տակ մնամ, հետնել ասում եմ վիտամին D արտադրեմ արևից, չեմ կարողանում, այն կողմը փողոցի լավ արևա, բայց ես միշտ ստվերով եմ քայլում, չեմ կարում, ինչ անեմ։ Բնակարանների հետ կապված մի սենյականոց նայած որտեղ ինչ է մի այդպես հստակ չեմ կարող ասեմ, բայց կարող է մի 150 կախված տան վիճակից 150-160 հազար եվրոյով կարողանաք գնեք, որովհետև հիմա տների գներն են շատ բարձրացել, դե վարձերն են բարձրացել, տների գներն են բարձրացել։ Այնպես որ եթե կարող եք ավելի հստակ բանում գրել, որովհետև ես ասենք չեմ կարող ասեմ ամբողջ Բելգիայում ինչ գներ է, էլի, միջինը կարամ ասեմ, որ կարող է մի 150 հազարից սկսած կարողանաք գնել, բայց կարող է մի հատ այնպիսի տեղ լինի, որ կարողանաք ավելի բադջետի գնել։ Դրա համար Google-ում գրեք, անգլերենով գրեք, տուն գնել Բելգիայում, նշեք ձեր այդ կրիտերիաները ու կտեսնեք մոտավոր նայած որտեղ եք էլի ուզում։ Այդպես որովհետև օրինակ մեր քաղաքում սեփական տները նորմալ ասենք մի քիչ վիճակում գտնվող սեփական տները 300-350 հազար եվրո են։ Դե մի քիչ ավելի վատ վիճակում գտնվող տները 200-220-250 հազար բնակարանները չեմ ասում, սեփական տներն եմ ասում։ Բնակարաններն էլ օրինակ կարող է նոր բնակարան լինի մի սենյականոց 300-400 հազար լինի, բայց կարող է հին բնակարան լինի, չգիտեմ, կարող է 130-ով էլ 130 հազար եվրով էլ կարողանաք։ Այնպես որ ավելի լավ է գրեք, նշեք այդ ֆիլտրերը, ինչ եք ուզում, ինչ որովհետև այնտեղ ամեն ինչը հարցնում է, էլի։ Ամեն ինչը կարաք նշեք ու իմանաք թե ինչ կարժենա, իսկ ինչ մնում է այնտեղ, ասենք Ռուսաստանից չեն ընդունում այստեղ, այս պատերազմի պատճառով ռուսների հետ հեչ չունեն, հեչ, ռուսներին չեն ընդունում, այս պատերազմից հետո Ռուսաստանի անունը ավելի լավ է չտակ, կամ այսինքն եթե ուրիշ բան որպես ինչ-որ ուկրաինական կողմից կամ որպես ուկրաինացի, չգիտեմ, այդ թեմայով կարանք էլի Աշոտին հարցնենք, մի հատ հարցազրույց անենք, թե որը կլինի ձեր համար լավ տարբերակ այստեղ գալու։ Աշոտին հարցնեմ, մի հատ հարցազրույց հրավիրեմ։ Գինեզիստին ասում եմ, ինչի այսքան շատ ողնաշարի խնդիրներ, ասում է մի կողմից գործը, մյուս կողմից ասում է սխալ դիրքը, հետո ասում է ընդհանուր հեռախոսների ու բաների մեջ են, ասում է գլուխները կախկցած, այդպես ծանրություն ամբողջությամբ գնում է պարանոցի վրա, փոխանակ ասում է իրիկունները դուրս կան քայլեն, հեռախոսների մեջ են մտած։ Ամեն ինչ ասում է, ամեն ինչն էլ շատ կարևոր է, այնպես որ ժողովուրդ ջան, հա, սպորտ ինքը շատ բաներ անում, էլի ասում էր սպորտ քիչ են անում։ Այնպես որ ես իզուր չեմ ասում, որ անդադ ասում եմ սպորտ արեք։ Այս վարժություններն էլ պետք է նկարեմ ցույց տամ, որ անեք, էլ փախնելու տեղ չունենաք։ Պարտադիր չի, որ ինչ-որ խնդիրներ ունենաք, նոր անեք, արեք, որ խնդիրները չառաջանան։
Հասնում եմ տուն ժողովուրդ ջան, շոկն է լավ ուժեղանում է։ Մերոնք ոնց պետքա կրակ վառեն այս շոկին, չգիտեմ։ Հասա տուն, ժողովուրդ ջան, հիմա ձեզ գիտեմ, հիմա կասեք մազերը շատ են երկար, էլ ճիշտ եք։ Այ հիմա մի ժամից ժամը 1-ին ավելի շուտ պետքա զանգեմ Վարսավիրի հետ պայմանավորվեմ։ Տեսնեմ ոնց ենք պայմանավորում, երբ կարանք գնանք մազերս կտրենք։ Այդպես ժողովուրդ ջան, հասա տուն, հիմա ձեզ հրաժեշտ տամ։ Եթե հետաքրքիր էր, հավանեք տեսանյութը, եթե հետաքրքիր չէր, մի հավանեք, կարևորը լավ եղեք, առողջ եղեք, սիրում եմ ձեզ, լավ մնացեք, կհանդիպենք հաջողություն։